Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայությունքո, Եղիցին գամքո, որպես հերգինս և հեգրի, ըսհաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց զբարդաբանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ բրգյաս մեզի չարել, Սիկո է արքայություն և զորություն և պար Հավիդյանս Հավիդենից ամեն։ Իմաստություն հոր, Հիսուս, դուր ինձ իմաստություն, ըսպարիս խորհեմ և խոսեմ և գործեմ, առաջիկո ամենայն ժամ, իչա խորհրդոց, իպանից և իգործոց, բրգիազիս և ողորմյակո առածոց և ինձ պասմամեղիս, ամեն։ Գահավատանք ամենասուրբ երորդության, հորը որդիին և Սուրբ Հոգին, գահավատանք ամենի ծերամ աբեդումին, Քրիստոսի ծնունդին, մգրդության, չարչարանքներում, խաչելության, երեկորիա թաղումին, հարության, աստվածապես համբարնալում և որ աչավով ընստելու, և ահեր ու պարավոր երկրորդ կարուստին, գտունի և գահավատան ամենի հրամություն։ Սիրելիներ, մարդիկ այս կյանքի մեջը այնքան արմատավորված են, ինչ որ մարդկային աշխարհիկ բաներ են իրենց համար մեծ ուրախություն կպատճառեն։ Սխալ չհասկնաք, Աստված այս կյանքը մեզի տվավ, որպեսզի ուրախության պայելենք, ասավ, աճեցեք, բազմացեք, երկիրը լեցեք, ապրեցեք ուրախության։ Այդ սիրելիներ, ճշմարտը բար, երբ որ մարդը մեղանչեց և Աստուծո կողմէ դուրս տրվեցավ տրախտեր, Աստված զինք թարցյալ իր որդիով հրավիրեց տրախտ, հավիտենական կյանք։ Բայց մարդը, այսօր շատ մարդիկ, ճշմարտաբար այնպես կգարձեմ, որ իրենք այս կյանքի մեջ պիտի ապրին հավիտյան, հետևաբար ինչ որ այս կյանքի մեջ ունին, ուզեն վայելել ամբողջությամբ, գարձեք մերդել վերջ ամեն ինչ պիտի գործընցնել։ Քրիստոնյա ավադացյալ այդպես չի մտածել։ Քրիստոնյա ավադացյալը գիտե, որ ինք ժամանակավոր է այս կյանքի մեջ, որ այս երկրավոր իր կյանքի բոլոր օրերի ընթացքին դիրոջ գամքն է, որ պիտի կատարի և դիրոջ գործերը, որպես երբ աչքերը այս աշխարհի մեջ պագի է, հավիտենական կյանքը ժառանգի։ Շաբաթն առաջ մոտավորապես Հնդկաստանը գրծավ հատուկ ուրեմն արբանյակ ուղարկել, ռոբոտ ուղարկել լուսնի հարավային մասը, առաջին անգամն էր, որ լուսնի հարավային մասնի վրա, ուրեմն այս մեծ գործիքները ուրեմն գահաստին։ Եվ վստահաբար ուրախությունը շատ մեծ էր, եւ որ գիտեցի բանի վրա, YouTube-ի վրա, որ որքան գիտնականներ մեծ ուրախություն ապրեցան, կառավարությունը անշուշտ հնդկական։ Եվ այդ ժամանակ մտածեցի, մարդը, որը սկսավ այս երկրեն դուրս ելնել և հաստիր գարկը մոլորակներում, ինքսին կարծեց, որ ինքը ամենադեր է, ամեն ինչին դեր է։ Եվ այդ մոլորակներու հաստիրը արդեն իրեն համար մեծ ծերպերում և ուրախություն է։ Սիրելի եղբայրներ և քույրեր, երևակայեցեք, որ այդ ժամանակավոր գործիքները, արբանյակները, որ գահաստին այդ մյուս մոլորակները և ուրախություն կպատճառեն մարդու, աշխարհիկ մարդու, հապա որքան ավելի քրիստոնյա մարդուն անամց, անվերջանալի ուրախություն պիտի պատճառե, որ հասնինք հավիտենական կյանք, ուր Պողոս Առաքյալը լսեմ, որ ոչ մեկ աչք չէ տեսած դեր, ոչ մեկ ականջ չէ լսած, ոչ մեկու միտքեն չէ անցած, այդքան մեծ ուրախություն պատրաստած է Աստված բոլորիս, անխտիր։ Եվ երևակայեցեք, որ հոր հասնինք և Երանի սուրբերը զորավոր ցայն ունենային և բորային մեզի սերու համար, որ դուք արբանյակներով ուրախանաք, մենք հավիտենական կյանքով ուրախանաք։
Եվ այս դինելա մեր ուրախությունը սիրելն է, որ Աստուծո ներկայությամբ պիտի ապրենք հավիտյան։ Այս ուրախությունը ոչ մեկ մեզ պիտի չառնե, որև այս ուրախությունը դերը մեզ պիտի շնորե։ Եվ դերը սիրելներ խոստում նվատ, ինչ խոստում, որ դարձյալ պիտի կա։ Այն բոլոր ծրագիրներ, որ Աստված ուներ մարդկությունը բրգելու, բոլորը կատարվեցան։ Ինչ որ Աստված ծրագրած էր աշխարհի ստեղծագործությունն առաջ, Հիսուս Քրիստոսի աշխարհ գալուստով կատարվեցան։ Միամենք խոստումը դակավին չէ կատարված, բայց գիտենք այդ խոստումը ինչ է։ Քրիստոսի երկրորդ գալուստը, որ ընթացքի դերի պիտի ունենա հարությունը, վերջին դատաստանը, Եվ այս անգամ արտարները հավիտենական կյանք, իսկ մեղավորները հավիտենական դանդչանք։ Այս իմաստով սիրելներ, եկեք միասին գարտանք 98-րդ Սաղոսը, Աստված թագավորելու գուքը, այսպես վերնագրված այս Սաղոսը։ Եվ ուրախությամբ գարտանք սիրելներ, որովհետև Սաղոս 2-ն ինքը գսել որ նոր երկ երկեցեք դիրոջ, աղաղակեցեք, անոր հաղթանակը նշեցեք։ Դեր Հիսուս ինչ ասավ Հովհաննու ավետարանի 16-րդ գլխու 33-րդ համարի մեջ. Աշխարհի վրա նեղություններ պիտի ունենաք, բայց մի խրովիք, մի վախնաք, որովհետև ես հաղթեցի աշխարհը։ Տիրոջ հաղթանակի թեսպաններն ենք մենք սիրելներ, իր հաղթանակը պատմող թեսպաններն ենք։ Անորոբար այս կյանքի մեջ նեղություններ, դժվարություններ անպայման պիտի լինեն։ Դերը երբեք չսա, որ ով որ ինձ հետևի նեղությունները պիտի չգրե, ընդհակառակը սա, որ նեղություններ պիտի գրե։ Բայց քանի որ հաղթանակած է մեր դերը, այսօրվա մեր նյութի մեջ պիտի տեսնենք, որ դերը գսե, ով որ հաղթանակե, իրեն իշխանություն պիտի տամ։ Ինչ իշխանություն, Սերդողության ընթացքին պիտի տեսնենք։ Եկեք միասին ընթերցենք Սաղմոս 98-ը. Նոր երկ երկեցեք տիրոջ, որովհետև ըսկանչելի բաներ արավ, հաղթանակեց իր զորությամբ, իր սուրբ հազուկով։ Դերը ցույց տվավ իր տարած հաղթանակը, բոլոր ազգերուն այդեց իր արդարությունը։ Չմորցավ բնավ իր ժողովրդին ամդեպ իր տածած սերմ ու հավատարմությունը։ Եվ ամբողջ աշխարհը տեսավ, թե ինչպես մեր Աստվածը բրգեց մեզ։ Ուրախությամբ աղաղակեցեք տիրոջ դիմաց, ով աշխարհ, ուրախացային քոչեցեք, ցնծացեք և ներբող երկեցեք, ներբող երկեցեք տիրոջ քնարներու ընկերակցությամբ, քնարներու քաղցրացային նվագակցությամբ, շեպորներ և եղջերափող հնչեցնելով, ուրախությամբ աղաղակեցեք տակավորին տիրոջ դիմաց, թող հրճվանքով աղաղակեն ծովը իր նման բովանդակությամբ, աշխարը իր բոլոր բնակիչներով։ Քեդերը դող ձապ սարդեն, և անոնց է լերները դող ծնձությամբ երկեն, տիրոջ արջը, որ ահա գուկա աշխարը թատելու։ Անիկա արդարությամբ պիտի կառավարե աշխարը, ու խամդությամբ պիտի կառավարե ժողովուրդները։ Ամեն։ Սիրելներ, այս բոլոր անարդարությունները, որ այս կյանքի մեջ կտեսնենք, պատճառը, որովհետև այս աշխարհի ղեկավարությունն է, բայց եւ որ դերը կա, արդարությամբ պիտի տատե։ Այդ ժամանակ անարդարություն ինչ է, պիտի չլա այլևս։ Այդ ժամանակ սիրելիներ, այս հայտության կրկի վերջավորությամբ պիտի տեսնենք 21-րդ գլխի մեջ, որ այդ ժամանակ ոչ արցունք պիտի լա, ոչ սուկ, ոչ նեղություն, ոչ տարաբանք, ոչ մահ, ոչ հիվանդություն, ոչ մեկ բան։ Այդ ժամանակ ամեն ինչ օրդնություն պիտի ելնա, հավիտենապես պիտի ապրենք սիրելներ, և ուրախ նուրդ ամցեցի, առանց ձերանալու։ Այլևս մեկ պիտի չունենաք ոչ բոտաքսներ ունելու, ոչ թեմքերնից երիտասարդացնելու կամ ոչ մեկ բան։ Մեկ պիտի չունենաք, այնտեղը սիրելներ ոչ ալմազենից պիտի ջերմգի, որտեղը հավիտենապես երիտասարդ պիտի ելնանք, հավիտենապես։ Եվ ասիկա սիրելներ, բոլորիս օրդությունը պիտի ելնա։ Ամենքս պիտի գերբարանափոխվինք, ասեմ սիրելներ,
Ինչ որ ենք հոսթելը հիմա բինեսեք որ աման ես զերացած եմ երկնքի մեջ արդյոք գնջրոդած աչկերով պիտի ելամ դեմքով պիտի ելամ ոչ ոչ երկնքի մեջ ոչ գնջիր գա ոչ ալ ոե մեկ ցավ երկնքի մեջ արույգ երդասար ինչպես որ Ադամ Եվորը ստեղծվեցավ որպես կատարյալ մարդը ստեղծվեցավ եւ եկեղեցու հայրերը գսեն որ Աստված Ադամ երբ ստեղծեց 30 տարեկան հասակին ստեղծեց Անորաման էր որ Հովանես Մգրտիչ երբ սկսավ կարոզել 30 տարեկանին Անորաման էր որ Հիսուս երբ սկսավ ավիդարանել 30 տարեկանին Այդ խոսքով այսօր երբ դուք գերտակ ձեր ալբումները բացեք դեսեք 30 տարեկանին ինչպես էիք այդպես արույգ պիտի ելաք սիրտեր այդպես առողջ Բայց կարևոր մեկ բան կա այս կյանքի մեջ ապրել Աստուծո կյանքին համաձայն Եթե գուզենք հավիտենական կյանք մտնել եւ ծիրոջ ներկայությունը ապրել, այստեղ ենք սկսի սիրելներ։ Մեր դերը մեջ աբաշխարություն չկա։ Հիմա է աբաշխարության ժամանակը, հիմա է ծիրոջ դառնալու ժամանակը, որովհետեւ եւ որ դերը կա, հավիտենաբես իրետ ապրել։ Եկեք միասին երկենք առաջին հոգևոր երգը այսօրվա, օրդնյալ հոգևոր ուսուցիչի Զարե Սրբազանին գրած «Որտարած ծեր» Ով արարիչ հբե սրտիս դեպիր սրտիս հարկով բադվով բադեսիս գամսկամ գնշանակի կպապակին բաշտեն կեզ վեհակումին հոգվով սրտով մնայուն ամեն դեղ և ամեն վարգյան մնամ ու հետ անպաշան եկեք երկեք
սիրտեր, սիրող սիրտեր, ուզեն իրար մեջ բաժնվի։ Բացարձակ, նույնիսկ վարգյամը չէ ուզեր բաժնվի։ Սիրելներ, Հիսուս մեզ շատ կսիրե։ Եվ չ ուզեր մեզ մեջ բաժնվի։ Ցավ այն է, որ մենք է որ դժբախտաբար հաջող կբաժնվինք իր մեջ։ Մենք իր մեջ կբաժնվինք, վերջը մենք կկանկադինք եւ կսենք, որ Աստված ինձ մեջ հերացեր է։ Աստված չի հերանար սիրելներ։ Աստված ինք մոտեցած է մեզ։ Ճիշտ անարակ որդի նման ենք մենք։ Մենք կերանանք մեր հորմեն։ Եվ երբ որ վերադառնանք, լավ իմացեք, հոգնած, ձանրաբեռնված մեղքերով, հայրը որ մեզ կտեսնե, թուրը չի կոծեր մեր վրա։ Չսեր որ, երբ թուրը զարկ բերի չի փանա։ Այլ ընդհակառակը, ինչպես որ անարակ որդի մբակության մեջ հայրը երբ որ հերույի է տեսավ իր զավակը, ինք վասեց, իր որդին կրգեց, այդպես է Աստված, այդպես է Տերը սիրելը։ Միայն տեսնե, որ մենք ետ իրեն կվերադառնանք, միայն տեսնե, որ մենք մեկ քայլ առնենք, մեկ քայլ, 99 մնացյալ քայլերը Աստվածին կարնեն։ Այդքան սեր է Աստված, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Բայց քանի որ այս կյանքի մեջ ենք, պատերազմի մեջ ենք, պատերազմ որ ուտել, ճշմարտաբար մարդիկ իրարութե մեկը որ կպատերազմի, բայց պատերազմը սիրելիներ չար հոգիներու թեմը։ Այսինքն, երբ որ արի տանք սատանայի մեր մեջ, ճշմարտաբար սատանան գործանում կբերե մեր մեջ։ Բաղությունը լսեցիք, չէ՞, որ էշմը ծարին կապված էր։ Եվ սատանան գուկա էշը գկագե ծարը։ Էշը գերտա թաշտ, կսկսի բերք ու ուտել և գողկրդել բերքի վրա։ Հողագործին գինը կտեսնե, որ էշը իրենց բարդեսը դաշտը մտացե և բերքը կուտե ու կգողկրդե, կբճացնե, զենքը գարդե, կսպանե, կսատկեցնե իշուն։ Էշին դերը դեսնելով, որ իր էշը սատկեցավ, զենքը գարդե, կսպանե, այդ կնոջ։ Երեգոյան, երբ որ ամուսինը կտարտա, կտեսնե, որ գինը մահացած ու գիմանա, որ այս իշուն դերն է իր գինը սպանողը, ինքը զենքը գարնե ու զայնը սպանե։ Այդ սպանվողին գինը երկու տղա ունի, երկու տղաներում կսե կացեք և այս հողագործին դունը այրեցեք, զինքան մեջը այրեցեք։ Գերտան դունը գայրեն այն հույսով, որ հողագործն ալ մեջն է և դունը ավազ կտարնա այդպես, մոխիր կտարնա։ Մինչ այդ իրենց հաշիմները սխալ կլավ ու այդև հողագործը դունը չէ։ Հողագործ երբ դուն կտարնա ու կտեսնե, որ դունը մոխիրի վերացված է, զենքը գարնե գերտա այդ իշու դիրոջ, գնոջ և երկու սավակներում կսպատե։ Վերջավորության շատ գդրդմի դիմացը սատանան գել է։ Հողագործը կսե ինչ չրի, ով սատանան։ Սատանան կսե գեցիր, ես պամը չրի, ես միան էշին բարանը կագեցի։ Մնացյալը ինչ որ ունենք դու գրի։ Սիրելի եղբայրներ և քույրեր, չցկենք, որ էշին բարանը կատվի մեր մեջ, չցկենք, որ սատանա մեր մեջը անհանդուրժողության կամ ոյ է մեկ բանի բարան կագե, ոյդև սատանան եթե բարան կագե, եթե սատանային թուրմը պանանք, մնացյալը սիրելիներ ինք ահավոր անգում կստեղծել, ահավոր։ Եսեր եք չէ գդորմը, եմ որ գպործեք բադրել, բադրել, չի բադրվիր, զորավոր է, ոյդև տելեր մեջ մեջի անցած է, որ կամ գործեք բադրել, գդորը չի բադրել։ Բայց այդ գդորին մեկա ձայրեն մգրատով ճեղք մրեք, ինչ կլա, մեկ գդոր կբադրվի։ Այդպես է սիրելներ, ընտանիքի կյանքը այդպես է, եմ որ իրարու միացած են, չի բադրվիր, մեկա ճեղքը ամբողջ ընտանիքը կբադրվի։ Ասկի մը գյանք այդպես է, ընկերության մը գյանք այդպես է, եկեղեցի մը գյանք այդպես է։ Ըսկուշը լանք, որ չցկենք, որ սատանան գդրե։ Մենք Աստուծով բանակն ենք, սուր պատերազմ ունենք սիրելիներ, սուր պատերազմ, ոչ թե մարդոցներ։ Եփեսացիներ նամակի 6-րդ գլուխ 10-րդ համարում են սկսյալ Պողոս Առաքյալ մսե մեր պատերազմը երկնքի և երկրի միջև գտնվող չար իշխանություններում, դերություններում թեմ է։ Եկեք այս հավատքով երկենք սուր պատերազմ, այս սկանչելի հոգևոր երկը։
Ասոբանակ նեկնում հաղթելով աշխարին, մենք երկում ենք
Ամեր ու դելիկը լանք սիրելներ
հավիդրական ցանկի համար պատրաստելան։ Եվ բոլոր անոնք, որոնք համացանցի ճամբով գետևին փյուր ողջույն։ Գսերտենք հայտություն ովանու քիրքը։ Յոթը նամակներ դեր Հիսուս Քրիստոս ուղեց, հղեց Ասիայի նահանգի յոթ եկեղեցիներում։ Բայց ամեն մեկ նամակ, որ ուղված է Անսիալի դվյալ եկեղեցին, միայն այդ եկեղեցին համար քրված նամակ մը չէ։ Եթե միան ամիկա լար, ավելորդ միտը լար մենք սերտեինք։ Ինչպես կտեսնենք սիրելեր բոլոր նամակներու ավարդին, այսօր ալ պիտի տեսնենք, որ Սուրբ Հոգին գսե, որ այդ խոսքերը ուղված են բոլորին անխտիր։ Մենք սիրելիներ երկրորդ գլխու ավարդը ասացենք, բստիկ վերակառմը, ուրեմն չորրորդ եկեղեցի նամակն է, որ գսերտենք, Թիատիրի եկեղեցին։ Թիատիրի եկեղեցին, ինչպես անցնող շաբաթներում բացատրած եմ ձեզի, շատ փոքր եկեղեցի է։ Եվ շատ քնահատելի գետեր ուներ այս եկեղեցին, փոքր եկեղեցին։ Ինչ բանի մեջ? Իր գործերու մեջ, իր սիրուի մեջ, իր համբերության մեջ, իր հույսին մեջ, իր հավատքին մեջ, և ներկայի գործերը, նախկին գործերն ավելի լավ էին։ Բայց մեկ դերություն ուներ այս եկեղեցին, կամ գլխավոր մեկ դերություն, այն է, որ գհանդուրժեր Սուրբ ուսուցիչներու, Սուրբ վարդապետներու։ Եվ դժբախտը բար եկեղեցին մեջը մեկը հայտնված էր գինմը, որ պայմանական անունը Եզաբել կգոչէ, որտեղ հինգը դագարանի Եզաբել թակուի նման եղավ, ինչպես որ հինգը դագարանի Եզաբել թակուին հրեա ժողովուրդը քայտագեցուց, հերացուց ճշմարիտ Աստված բաշխուտեն է, և ժողովուրդը առաջնորդեց գրկա բաշխության, որոնգության, այնպես էլ այս նոր դագարանի մեջ այս գինը Թիատիրի եկեղեցվո մեջ, որ հեղինակություն ունեցող գինն է, և մարդոց վրա վաղ պատճառած էր, ինչու, որտեղ գսեր, որ ես ինչ որ գխոսիմ ձեզի, Սուրբ Հոգին է, որ գխոսիմ։ Եվ մարդիկ, որպեսի չհակարակեին Սուրբ Հոգին, վախով մտիկ կնեին այս կնոջ, իսկ այս կինը ինչ կներ, այս կինը սխալ մարդապետություն ուսուցան է։ Թիատիրի ապատացիալներում գսեր, լսեցեք, մարմինը կարևոր չէ, հետևաբար եթե երտակ հետանոսներուն հետ գուրքեր պաշտեք, և գուրքեր ուզողված միսեն ուտեք, և նաև հետանոսական այդ բաշտամունքի ընթացքին մարմնական բորնգություն ունեք, Աստված չի պատճառում ձեզի։ Կարևորը ձեր հոգին մաքուր մնա, և Հիսուսը պաշտեք։ Եվ տեսանք սիրելիներ, Հիսուս գսե, որ ես այդ գնոջ ուսուցումներում թեմ եմ, և այդ գնոջ թեմ եմ, իրեն ժամանակ տվի ապաշխարելու, հայճապաշխարեց, և չդարձավ իր սխալը, շարունակեց իր սուտ վարդապետությունը կարոզել, անոր համար Հիսուս գսե, ես վճրեցի անոր վաղճանը, գործանում, և սակայն գսե, անոր հետևորդներում վերջին արիտ կուտապավ աշխարելու, եթե չապաշխարեն, մահվան պիտի մերնին, դժողքի մեջ, որոդև գսե Հիսուս, անցյաշապատ եսան, բոլոր եկեղեցիները պիտի գիտնամ, թե ես եմ, որ կճանչնամ մարդոց ցանկություններն ու մտածումները, և յուրականչուրին կհատուցանեմ իր գործերուն համաձայն։ Աստված յուրականչուրին կհատուցանե իր գործերուն համաձայն։ Ամեն մեկը սիրելներ Աստուծո դիմաց պիտի կանգնենք, և մեր կատարած գործերուն համաձայն հաշիվ պիտի տանք։ Դուրս հաշիվ դնդեսության կո պիտի ասի Աստված։ Քո դնդեսության հաշիվ դու։ Անոր համար սիրելի եղբայրներ և քույրեր, ոյե մեկը չսե, որ ես Աստուծո դիմաց կանգնեմ, գսեմ իրեն, պատասխանելիք ունիմ, թուն Աստուծո դիմաց որ կանգնիս, պիտի բաբանցիս։ Չկարծենք սիրելիներ, Աստված մեր ընկերն է, կամ բարձ մարդ է, դիմացը պիտի կանգնի թագավորին, ասես որ excuse me, your honor, Աստվածն է ինքը, դիեզերքի արարիչն է, որուն դիմաց հրեշտակներն անգամ չեն կրնար դիմանա, հրեշտակները իրենց աչքերը կձարձկեն։ Անոր համար սիրելիներ, այս կյանքի մեջն է, որ Աստուծո գործերը պիտի կատարենք, որպեսի ամչնալիք բան չունենանք։ Այս կյանքի մեջն է, որ մեր սրդերը պետք է մաքրվին, որտեղ Հիսուսը ասավ Մատթեոսի հավատարանի 5-րդ գլխի մեջ, 8-րդ համար,
Երանի անոնց որոնք մաքուր սիրտ ունին, որովհետև անոնք զաստված պիտի տեսնեն։ Զաստված տեսնելը սիրելներ մաքուր սիրտ են գաղյալը։ Սրբությամբ ապրված կյանք են գաղյալը։ Համար համար ինչապ կուզեք մարդոց աչքին հրեշտակի մեզ երեցեք։ Եթե ձեր սիրտը մաքուր չէ, եթե իմ սիրտս մաքուր չէ, պիտի չգրնամ երկինք մտնել։ Որքան էլ ես ամեն երեքշաբթի այստեղ գանգնեմ, Աստուծո խոսքը խոսիմ ձեզի։ Բինի չգրնամ երկինք մտնել, եթե ես գեղձավոր ապար այս բոլորան եմ։ Որովհետև սիրելներ, Աստված մարդու սրդին պիտի նայի, անոր երիկամներում պիտի նայի։ Երիկամները հրեաներու մոտ այն հասկացողությունն էր, որ մարդու սկացումները երիկամներու մեջ էին, իսկ սրդի մեջ մարդու մտածումները։ Եթե մտածումներդ, սկացումներդ մաքուր չեն, երկինք չես կնարկելու։ Նույնիսկ եթե ամեն օր եկեղեցի ես, նույնիսկ եթե ամեն օր խումբ վարես, նույնիսկ եթե ձոն բռնես, պիտի չընդունվես, եթե մաքուր սիրտ ու խղճմտան չունես։ Շատ բարի սիրելներ, հիմա այս կան աստարարությունները ետք, հիմա Իսուս քնահատանքի խոսք ունի այն հավատացյալներում, որոնք հավատարիմ մնացին, չխապվեցան այս Եզաբել գնոջ ուսուցումները, այլ մնացին ճշմարիտ քրիստոնյա, ճշմարիտ հավատացյալ, ուղղափառ հավատք ունեցան, ուղղափառ կնշանակե ուղիղ հավատք, ոչ թե այսպես ալ գլա, այդպես ալ գլա։ Այսօր շատ քրիստոնյաներ կան սիրելներ, որոնք շաբթվա մեջ աշխարհիկ մարդ են, գիրակի օրերը հացարի քրիստոնյա է։ Ճիշտ ինչպես որ անցյալի մեր մեծ մամաներու ժամանակ երկու տեսակ հագուստ ունեին, մեկակ օրվա հագուստը, մեկական գիրակօրյա հագուստը։ Այսօր շատ մարդիկ կան, որոնք սիրելիներ բար ժամանակներում իրենց օրվա հագուստի մեջ են, և հագուստի ինչի խորհրդանիշ է Սուրբ Գիրքի մեջ, նկարագրի, ադգամ ու շաբաթ պիտի տեսնեք։ Եթե մենք ամեն անգամ սիրելներ մեր նկարագիրը պիտի փոխենք, այսինքն աշխարհիկ մարդոց հետ աշխարհիկ ձևով պիտի ապրինք, և երբ որ հոգևոր շրջանակի մեջ է հոգևոր, Աստուծո դիմաց պիտի կանգնենք ու հաշիվ պիտի տանք։ Գերմանի այն զավակի, որ հայրը մայրը գսեմ, որ իմ զավակը սուրբի մեզ է, սուրբի մեզ է։ Զավակը բաբայի մամայի դիմաց շատ խելոք է, բայց եվ որ իր սենյակի մեջն է, եվ որ իր համագարկիչին կոմպյուտերին դիմացն է, ինչ սուրբ, ինչ սուրբ, սրբությունը հետ կապ չունի, ամեն տեսակ սրբաբղծության մեջ է, բայց մամային բաբային աչքին սուրբ է։ Աստված ամեն ինչ տեսնող Աստված է։ Մամային բաբայի կրնաս ծածկել, մարդոց կրնաս խապել, բայց ոչ Աստուծո։ Աստված մեր ողն ու ծուծը կտեսնե։ Եբրայեցներու նամակի 4-րդ գլխու 12 և 13 համարներում է սիրելիներ, երբ որ գխոսի Աստուծո խոսքի մասին, հետևյալը գսվի, Եբրայեցի 4-րդ գլուխ 12 և 13 համարներ։ Աստուծո խոսքը գենտանի և Աստու ավելի հատուկ ան ոև է երկսայրի սուր, և գտապանցե մարդու շունչին ու հոգիի մեջ մինչև ողն ու ծուծը, և գկրնե մտածումներ ու սրդին խորհուրդները։ Եվ չկա առարածմը, որ Աստուծո տեսողութեն են վրիբի, անիկա բարձ ու հստակ կտեսնե ամեն ինչ իրենց ամբողջ մերկությամբ, և անոր է, որ հաշիվ պիտի տանք, Աստուծո է, որ հաշիվ պիտի տանք։ Այսօր սիրելներ շատ մեքենաներ կան, չէ, MRI-ի մեքենան կա, որ գմտես կնկարեն քեզի, սկեները կա, չեմ գիտեմ, մամաները եւ որ հղի են իրենց սպորին վրա ինչ կնեն, ուլտրասաունդ կնեն եւ այլը։ Սիրելներ, այդ բոլորը քո գմախդ կցցնեն մեջդ։ Աստված այնպիսի աչք ունի, որ ողն ու ծուծդ կտեսնե, իմ ողն ու ծուծս կտեսնե, ամեն խորհուրդներս, ամեն մտածումներս, եւ անոր է, որ հաշիվ պիտի տանք։ Անցնենք այսօրվան սերդողության սիրելներ, 24-րդ և 25-րդ համարներ, եկեք նախ կարդանք, հետո սկսիմ բացատրել։
Քանով թիադերի մեջ գտնվող մնացյալ հավատացյալներուդ, որ չհետևեցաք այդ պարտաբերության եւ չջանցակ ինչ որ գոչեն սատանային ծածուկ խորհուրդները, ցեզի գսեմ, որ ուրիշ բեր պիտի չտնեմ ձեր վրա, սակայն ինչ որ ունիք, հաստատում բայցեք, ոչ որ ես կամ։ Այո, ճշմարտաբար թիադերի եկեղեցի մեջ Եզաբել անունով այս իրը մեջտեղ եղած էր եւ շատ հավատացյալներ ճշմարտաբար շեղած էին ուղղաբար պարտաբերութենեն, բայց ոչ ամենքը։ Թիադերի եկեղեցի մեջ հավատացյալներ կային, որոնք ամուր պահած էին հավատքը։ Ինչպես այսօր ճշմարտաբար սիրելեր կտեսնենք, որ չեմ ուզեմ ուրիշ եկեղեցիների մասին խոսել, որովհետեւ բոլոր եկեղեցիներուն, բոլոր աշխարհում մեջը եւ լավեր կան, եւ վատեր կան, բայց մեր ազգի մասին խոսիմ, մեր եկեղեցիներու մեջ կան ճշմարտաբար մարդիկ, որոնք սխալ պարտաբերություններ ունին, այստեղ այդտեղ երթալով 1001 գլուխնի մեջ խճճված պարտաբերություններ ունին, բայց նաև մարդիկ կան, որոնք ճշմարիտ հավատքը ուղղաբար տաբանությունը պահպանած են։ Ահա Հիսուս իրեն իմ այդ ճշմարիտ հավատացյալներուն իր պատկամը գուղե եւ քաջալերական խոսքը գսե։ Նախ ինչ կնե, նախ կգնահատե թիադերի մեջ գտնվող մնացյալ հավատացյալներ։ Լսեք, քանով թիադերի մեջ գտնվող մնացյալ հավատացյալներ, որ ինչերին, որ չհետևեցան Եզաբելի վարդապետության, չհետևեցան սուտ ուսուցիչներու ուսուցումներուն եւ ոչ ալ այսպես կոչված սատանային ծածուկ խորհուրդներուն։ Հիմա կբացատրեմ, սիրելիներ, ինչ կնշանակե սատանային ծածուկ խորհուրդներ։ Եզաբելը եւ իրեն նման սուտ ուսուցիչները եւ այսօր, մինչեւ այսօր աղանդավոր ղեկավարները, սիրելիներ, իրենց ուսուցումները համարեն խորհուրդ ու ծածուկ խորհուրդներ։ Աղանդավորներուն բոլոր ժամանակներում, բոլոր տարերում աղանդավորներուն, սիրելիներ, խորամանկությունը այն է, որ մարդուց կսեն, դեսեք, եկեղեցին ձեզ մեջ խորհուրդներ ծածկացե։ Այդ խորհուրդները ուզեք իմանալ, պետք է անդամակրվիք մեզի, մեր եկեղեցվով, եւ մենք ձեզի կփոխանցենք ինչ են այդ ծածուկ խորհուրդները։ Եվ քանի որ մարդիկ միշտ հետաքրքրված են ծածուկ խորհուրդներ լսելու, իմանալու, անորոշ ճշմարտաբար գշերին ուղղաբար հավատքեն եւ գնան այսպիսի աղանդավոր մարդոց ցերկի մեջ։ Եվ այս խորամանկ աղանդավորները, այս Եզաբելը եւ սուտ ուսուցիչները նույնպես խփած էին թիադերի հավատացյալները, ասելով, որ մենք ծածուկ խորհուրդներ ունենք եւ միայն անոնք կգնան իմանալ այս ծածուկ խորհուրդները, որոնք մեր եկեղեցվո անդամ դտարնան, գանդամակրվին։ Եկեք անդամակրվեցեք, մեր ասածները կատարեցեք եւ մենք ձեզի ծածուկ խորհուրդներ միտան։ Սակայն սիրելիներ, տեսեք, Հիսուս ինքն է այստեղ խոսողը եւ Հիսուս այդ ծածուկ խորհուրդները ինչ կգոչե։ Սատանայական, ոչ երկնային, այլ սատանայի գողմեն է շնչված խորհուրդ, ապրանալ Հիսուս սկսել, նայցեք Հիսուսի խոսքերն է, քանով թիադերի մեջ գտնվող մնացյալ հավատացյալներուն, որ չհետևեցաք այդ վարդապետության եւ չջանցաք ինչ որ սատանայի ծածուկ խորհուրդները, չհետևեցաք այդ սատանայի խորհուրդներուն, ճշմարտաբար շատ աղանդավորներ, աղանդավորներու հետևողներ, աղանդներու հետևողներ, ճշմարտաբար խապած մարդիկ են, խապած են, որ կացած են իբրև թե ծածուկ խորհուրդներ լսելու, բայց իրականության մեջ սատանայի ցերկերուն մեջ ընկած են եղբայրներ եւ քույրեր։ Այս աշխարհը խառնարան է տեսակ-տեսակ գրոններու, փիլիսոփայության, իմաստասիրական քաղաքարներու։ Գաղաչեմ ցեզի, մի շեղիկ մեր հայրենուն մեզի փոխանցած հավատքեն մի իրանակ, աստվածաշունչի ճշմարտութենեն մի շեղիկ, ոչ թրամի համար,
ոչ բարքի համար, ոչ ալ ոև մեկ նպատակով, ոչ ալ թող մարդիկ ձեզ կարողանան խաբել, որ մենք ձեզի ծածուն խորուրդներ կուտանք, աստված ամեն խորուրդ հայտնած է, չկա ծածուն խորուրդ, Հիսուս ինքը սա վստահել է, չկա քաղցի բան, որ Երևան չկա, եւ ծածուն բան, որ մեջտեղ չեն, չկա Հիսուսը սա աշակերտներուն, ինչ որ ես ձեզի ծածուն կսեմ, դուք դանիկներեն պիտի հայտարարեք, ահա հայտարարված է ճշմարտությունը, այն խորուրդը, որ ծածկված էր մարդոց մեջ, բրկության խորուրդը, բրկագործության խորուրդը, Աստված իր որդիի միջոցով հայտնեց բոլորիս, եւ մենք գիտենք այդ խորուրդը, այս խորուրդեն զատ ուրիշ խորուրդ չկա, այս խորուրդեն զատ ուրիշ խորուրդը սատանայի ծածուն խորուրդներն են, որ գուզես սատանան սիրելիներ, մարդիկը խաբեն, չմորնակ, սատանան ինչ է, խաբեպա, Հիսուսը սա Հովանու Ավետարանի 8-րդ գլխու 44-րդ համարին մեջ, որ սատանան սդության հայրն է, սատանան ինչ որ խոսի մի համադակ, նույնիսկ սիրելիներ այնպիսի բան խոսի, որ ձեզի հաջելի տվի, գիտեք որ սուտ է սատանան, սդության հայրն է, չկա իր մեջ ճշմարտություն, չկա, եւ ասիկա կարևոր է, որ ամենքսալ սիրելիներ ճշմարտությամբ հետևինք Աստուծո պատվիրաններուն, տեսեք Պողոս Առաքյալ ինչ կսի առաջին Կորինթացիներուն համագին 2-րդ գլխու 10-րդ համարին մեջ, Աստված մեզի հայտնեց այդ խորուրդը իր հոգիի միջոցով, որովհետև հոգին, որ ամեն ինչ կքննե, գիտի Աստուծո նույնիսկ ամենածածուկ ծրագիրները, հետևաբար սիրելի եղբայրներ եւ քույրեր, չլավոր անտեսենք Աստուծո հոգին փերած ճշմարիտ խորուրդը եւ փոխարենը հետևինք սատանայի ծածուկ խորուրդներուն, եթե աղանդավորներուն, աղանդապետերուն կյանքի պատմությունը լսեք, մի տեսնեք, որ ամենքն ալ սիրելիներ դժբախտաբար երազատես եղած են, սպաղած են գաղարդություններով եւ այնպես ծևացուցած են, որ Աստված իրենց երկայն ճշմարտություններ հայտնած է, եւ այդպես է, որ խապած են մարդիկը, մի խապիկ եղբայրներ եւ քույրեր, մի խապիկ, տեսեք Պողոս Առաքյալ որքան խիստ կխոսի հավատացյալներուն եւ կխոսի ավետարանին մասին, պիտի գարտամ ձեզի քաղաքացիներուն համագի առաջին գլխու անպայման ձեռքով նոթը նեք, որ դունը գարտակ, քաղաքացիս առաջին գլուխ, պիտի գարտամ ձեզի 6-10 համարներ, տեսեք ինչ կսի Առաքյալը սրդի ծաղով, շատ կզարմանան, որ այդպես շուտ կլքեք Աստուծո ավետարանը, որ ձեզ Քրիստոսի շնորհքինը ավիրեց, եւ այլափոխված ավետարանի մաղանջ կուտակ, այլափոխված, գիտեք որ չկա ուրիշ ավետարան, սակայն կան մարդիկ, որոնք ձեր միտքերը կբղդորեն եւ կուզեն Քրիստոսի ավետարանը չարափոխեն, բայց ով որ մեր քարոզածեն տարբեր ավետարանը քարոզեցեսի, ով ալ ըլլա, նույնիսկ մենք կամ երկինքեն հրեշտակմը անիցյալ ըլլա, Պողոս Առաքյալը կսեն, նույնիսկ եթե մենք ըլլամ, ես ըլլամ ձեզի, որ ուրիշ ավետարան քարոզեմ, անիցյալ ըլլամ, նզովյալ ըլլամ, նույնիսկ եթե երկինքեն հրեշտակմը կա եւ ձեզի ուրիշ ավետարան քարոզեմ, նզովյալ ըլլա կսեն, ահա ասի եւ կգրտնեմ, ով որ ձեզի ավանդված են տարբեր ավետարանը կարոզի, անիցյալ ըլլա, միթե մարդիկ հավանություն պիտի տան իմ կարոզած ավետարանիս համար, դե Աստված, միթե ես մարդիկը սիրաշահելու համար կաշխատիմ, եթե մարդիկը սիրաշահելու ետևե ըլլայի, Քրիստոսի ծառա ըլլալե կդատրեի, եղբայրներ եւ քույրեր, գաղաչեմ ձեզ հիմա նույն նախանցախնդրությամբ, որ Պողոս Առաքյալը սա հավատացյալներուն, նույն դակնապով ես կսեմ ձեզի, ըզգուշ եղեք, դուրսը, մոլորեցուցիչ վարդապետություններ կան, վարդապետներ կան,
սուտ ուսուցիչներ կան, աղաթաբորներ կան, որոնք գմոլորեցնեն ձեզի, եւ գիտեք ինչպես կան, սուր գիրքը իրենց ցերքին, բայց հիշեցեք Պողոս Արաքյալի խոսքը, այլափոխված ավետարան ունին իրենց ցերքի մեջ, ուրիշ ավետարան ունին, փոխած են, եւ եթե դուք մասնակցեք սուր գիրքին, շատ քրին է խապվելը, օրինակ Եհովայի վկաները Հովաննու ավետարանի առաջին գլխու առաջին դողը հետևյալ ձևով գնել Սուրքի կգսե, սկիզբեն էր Փանը, Փանը Աստուծո հով էր եւ Փանը Աստված էր։ Եհովայի վկաները այս խոսքը գարնեն, սկիզբեն էր Փանը, նույնն է, Փանը Աստուծո հով էր, նույնն է, Փանը Աստված մներ, նույնն է, ոչ, ի՞նչ ամեցուցին, մ, եւ որ ամեցուցին մ, արդեն փոխվեցավ ավետարանը, ինչու՞, որովհետեւ կնշանակե, որ Փանը, այսին Հիսուս Քրիստոս խոսքը, որ մեր Սուրքի կգսե, Փանը Աստված է, իրենք ամեցուցին Փանը Աստված մն է, այսինքն ուրիշ Աստված մն է, ուրեմն Սուրբ Երրորդության միությունը բաժնեցին, դեսակ սիրելներ, որ մեկ դար ամեցուցին, եթե մեկը զգուշ չլա, արդեն գոռավ, բիդեսի, բայց իրենք էլ ավետարանով, ինձ ավետարանով ցույց տվին, հա, այլափոխված ավետարան է, անոր համար Հիսուս տեսեք, այստեղ զգուշացնե հավատացյալները, եկեք ձեզ հիմա ավելի մանրամասնեմ, ինչ կնշանակի սատանային ծածուկ խորհուրդները, այսինքն ագնարկություն մնե հավատալիքի մը, որ առաջին թարու անսովոր երևույթ մը չէր սիրելներ հերետիկոսներուն եւ աղանդավորներուն, առաջին թարուն երբ որ քրիստոնեությունը ծաղկեցավ, արդեն աղանդավորներ մեջ եղան, գիտեք ինչ աղանդավոր չէ, սեկտ, հալտ, սխալ ուսուցում, ինչպես Եհովայի վկաները, ինչպես մորմոնները եւ այլը եւ այլը, շատ լավ, ուրեմն աղանդավորության խումբեր մեջ եղելան եւ առանց մեջ գլխավորաբար գնոստիկյան աղանդներ, որ ինչ կսեր, գնոստիկյան աղանդը նյութը, մարմինը, միսը, նյութը մեղքը համարեր, հետո բար նույնիսկ կսեր, որ Հիսուս ինքը մարմին չարավ, այլ մարդիկ այդպես տեսան իրեն, մարմինով, բայց իրականության մարմին չարավ, որտեղ նույնը մեղք է, եւ ինչ կսեին այս աղանդավորները, գնոստիկյանները, այս եզապելը, նիկողայոսականները, կսեին, քանի որ նույնը մարմինը մեղք է, մեղավոր է, հետևաբար դու եթե դու մարմինովդ մեղք գործես, հոգիդ վրա չաստերանի գա, գրնաս մարմինով մեղք գործել, գրնաս նույնիսկ անբարոյություն ուներ, որնգանալ, կարևորը որ հոգի չաստվի մարմինիդ մեղքեր, ճիշտ այսօրվա սայնտոլոջիստները սիրելներ, ինչպես որ շատ հոլիվուդյան դերասաններ գերդեմին, ամեն օր ֆիլմերում մեջ մեկում հետ կբարգին, բայց գայդարեն, որ իրենք հավատացյալ են, ինչու՞, գսեմ, որ մարմինով մենք մեր գործը կատարեցինք, մեր հոգին մաքուր է, չի դրնար մեկ ուր հոգի մաքուրը լալ, եվ որ մարմինը մաքուր չէ, չի դրնարը լալ, այս աղանդավորները այդպես կսեին սիրելներ, եւ եզապելը ինչ կսեր հավատացյալներու դիակիրի, կսեր, որ նայցեք, գրնակ հետանոստերուն հետ ճաշի նստիր, գրնակ բուրգերը բաշտել, գրնակ որնգությունն էլ, բայց կարևորը հոգին չաղտոտի, եւ այդ բոլորը սիրելներ իրենք կգոչեին սատանայի խորհուրդ, եւ ինչու, որովհետեւ հետեւյալը կսեին, որպեսզի սատանային խորհուրդները լավ հասկանային, այլ խոսքով որպեսզի սատանային փերքի մեջ մտնեն եւ սատանային հաղթեին, այդպես կսեին այս աղանդավորները, պետք էր հետեւաբար ամենեն ծանր մեղքերը գործեիր, որ հասկնային սատանային խատկանքը ինչ է, տեսեք սիրելներ իրենց բացատրումը, հետեւաբար այնքան մեղք պետք է գործեիր, որ հասկնային, որ սատանան ուր է, եւ հաղթեին իրեն, այլ խոսքով ոչ թե մեղքեն հեռու մնայիր ու հաղթեիր սատանային, այլ ընդհակառակը մեղք գործելով հասկնային սատանային միտքը եւ վերջը հաղթեին իրեն, այդպես կբացատրեին այս աղանդավորները։
Ամեն անգամ հիշեմ նա այս պատկերը, սրտիս վրա ցավ գլա։ Օրը մուրճամուտ Վարսահարդարեի սապիչի էի սիրելներ, մասս կգդրեի։ Հանկարծ ներս մտավ գրոնավորմը, չի տեսավ ինձի, ես նստած եմ, սապիչը, մասս կգդրեմ, ներս մտավ, հասիմ ներս մտավ, այսպես Բուրճամուտյան լեզուով հայույանքով ներս մտավ, եւ ներս նստողները խնդացին եւ այլը։ Հասիվ հայլին մեջ են նայցավ ինձի, դեսավ, որ ես եմ, սսկվեցավ այս գրոնավորը։ Սապիչին ասի մեկ վարյամ, եդև թարցասի, որ կու գրոնական գարկետ չես ամչնարսի, չես ամչնար, որ այսպիսի հայույանքով և այսպիսի վատ խոսկերով այստեղ մտա, դուն աշխարական մարդ ես, ինձ մեմ ենց գրոնավոր մ Դարձավ ինձ ինչ ասավ, սա որ գիտես այր բարդևը սա, Քրիստոս ինչու համար խաչվեցավ, մեր մեղքերուն համար, չէ, սա մենք պետք է այնքան շատ մեղք կործենք, որ արժևորվի Իսուսի խաչելությունը, եթե մենք մեղք չկործենք, ուրեմն Իսուս բարապի խաչված մի լա, դրա համար պետք է մեղք կործենք, որ արժևորվի, արժեքավորվի Իսուսի խաչելությունը, եւ իսկապես մեղ Աստծո, եւ իսկապես մեղ Աստծո, Այդ գրոնավորի աչքի ստիմացն է գաղոթեմ իր հոգին համար, չպայճեմ դե դա Աստված, որ իր գյանքի վերջավորության մեղայի եկավ։ Ես այդ վարգանին իրեն ասի, որ եթե չաբաշխարես մեղայի չկաս, քո վաղճանդ լավ չէ, հիմա վաղճանածը չեմ գիտեմ։ Ամենայն դեպս, ասելիկս սիրելիներ, շատ այսպիսի դեսություններ կան, որոնք մարդս կարաշխորտեն մեղքի, եւ մեր ժողովրդի մեջ նա չէ այս խոսքը կա, մեղքը կործեն, ինչ կսեն, ինչու ինչ լինի, մարդը սպանեցի, Ինչու մարդը սպանելն է միայն մեղքը։ Սուրբ Գիրքը գսել միայն մարդը սպանողները դժոխք մի ներտան։ Գուզենք գիտնան որ օրինակ, ովքեր մի ներտան դժոխք, օրինակ Հայկություն Հովանու 21-րդ գրքու 8-րդ համարի մեջ, էդեբյալները գսել, Վախկոտներուն, անհավատներուն, բիղձերուն, մարդասպաններուն, բորնիկներուն, գախարտներուն, գրաբաշներուն եւ բոլոր սլախոսներուն բաժինը գրագով եւ ծծումով այրող լիճն է, որ երկրորդ ման է։ Սլախոսներն ալ պիտի երթան, հայոյողներն ալ պիտի երթան, վախկոտներն ալ պիտի երթան, բայց ինչ վախկոտ։ Այսին վախկոտ, որ Հիսուսի մասին վկայելու կվախնան։ Ասոն կար մի երտան, ուզեք ուրիշ տակավին կաղադացներուն ավագի 5-րդ գրքու մեջ, դեսեք սիրեներ, գսվի, մարդկային կործերը հայտնի են, գգարտան կաղադացի 5-րդ գրուխ 19-21 համարները, շնություն, որնգություն, ամպարոյություն, գրաբաշտություն, գախարտություն, դշնամություն, գրիվ, նախանց, պարգություն, հագարագություն, երկպարագություն, պաշանումներ, չարգամեցողություն, ըսպանություն, արպեցություն, անարագություն և ասոց նման բաներ։ Եվ գնախաս հուշացնեմ ձեզ, ինչպես նախապես լրաց եմ գսե Մովսես Արաքյան, թե այսպիսի բաները լողները Աստուծո արքայությունը պիտի չշարանքեն։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ընդրության ժամանակն է։ Ինձի եւ ձեզի հավասարապես, չգիտեմ որ ես ձեզ մի ավելի սուրբ ու արդար մարդ եմ։ Այս բոլոր խոսքերը որ խոսիմ ձեզի, նախ իմ անձի սուրբաց են։ Եթե ես չաբաշխարեմ, եթե ես ճշմարի չդառնամ Աստուծո ու խելքի ստիմաց, դժոխ մի երտամ։ Եվ բոլոր անոնք որոնք Աստուծո խոսքը չեն մտիկներ, դժոխ մի երտամ։ Եվ արդարացում չունիք այսօր, քանի որ հոսեք, քանի որ հոսեք, քանի որ այսօր լսեցիք, վաղ Աստծո դիմացել եք, Աստված արձանագրած է այս ինչ օրը, 29 օգոստոս, ժամը 7:30-ին, դուք սերդողության կացիք, այս խոսքերը Սուրբ Հոգին ծեցիս է, ոչ թե այլ բարդևը, այլ Սուրբ Հոգին, արդարացում չունինք, ով մարդիկ, Գրնակ երևակայել ինչ կլար, եթե քրիստոնեական գրոնը սիրելներ, քրիստոնեական եկեղեցիներ ուղություն, եթե այս եզապելին և աղանդավողներում ըսացին մեզ ապրեին։ Այսինքն մեղ կործեին մարդապես, բայց ասեի որ հոգին է կարևորը։ Գիտեք ինչ կլար աշխարը, քրիստոնեական եկեղեցին, գտարնար պեգնիզմ, հետանոսություն, ամբարոյական
Եկեղեցի մի տարնայինք մենք, գրոնք մի տարնայինք, որ ամեն տեսակ բղծություն ունեինք, վերջես էինք, որ Աստված մեզ գնդունի։ Հիմա ինչպես որ իսլամները ամեն տեսակ բղծություն ունեն, բայց եթե իրենք զինեն երտան բայկեցնեն, ջիհադ ունեն, երկնքի մեջ իրենց բոլոր մեղքերը մի ներվին և ամեն օր 40-ը գույս աղջիկներու հետ մի դլան։ Երկինքը չեմ գիտեմ, նայթ կլապ է կամ ինչ է։ Երևակայեցեք սիրելի սխալ վարտապետությունները, երևակայեցեք, որ ինչպես ժողովուրդներուն կխաբեն, մարդնական բաներով։ Հիսուս կսե, որ երկինքը կսե, երկնքի մեջ այլևս ամուսնություն միջելա, մարդիկ հեշտակներու պես միտլան, իսլամները կսե, որ 40-ը գույս աղջիկներու հետ միտացնես։ Օրինակ գրեսեի իսլամական կանալեմը, իսլամ աղջիկը կսեր, որ ինչ մեր մեղքը, որ մենք 40 հոգի ամեն օր մեկուել միտլան, հապա մեր վարձքը ինչ պիտի լա։ Եվ բանը շատ խստի իրենց բանը խախամը խոսեցա, որ թուն խոսելու իրավունք չունիս, թուն գործիք ես, ինչ ես ապուզես, որ թուն ալսավ 40-ը տղա ունենաս երկնքի մեջ։ Սիրելիներ, դեսեք բղծությունը, մարդկային մտքի բղծությունը, քրիստոնեության սրբությունը և մարդկային կյանքի բղծությունը։ Այս բոլորը գսեմ սիրելիներ, որդե Բողոսարակյալ գսե Հռոմայցիներու նամակի 12-րդ գլխու 2-րդ համարի մեջ։ Այս աշխարհի մարդոց զբաղմունքը մի ընդ օրինակ եք, այլմոլոտված միտքերով նոր մարդ եղեք, որպեսի ձեր փորձառությամբ ընտրեք լավը, գիտնալով Աստուծո կամքը, այսինքն ինչ որ բարի է, ընդունելի է իրեն և կատարյալ։ Իսկ ինչ կսե Աստված Եսայի մարգարեի բերմով, 52-րդ գլուխ 11-րդ համար, նույնը Բողոսարակյալ գիշեր, 2-րդ Կորինթացի 6-րդ գլուխ 17-րդ համար, Աստված գսե, անչատ և հերուկ եցեք հետանոսներեն, բիղծ բաներում մի տպչիկ և ես ձեզ պիտի ընդունիմ։ Սիրելի ավետագիցներ, երբեք չընդունիք ձեր կյանքի մեջ ոչ աստվածաշնչական գաղափարներ, դեսություններ, ուսուցումներ, երբեք չընդունիք ձեր կյանքի մեջ ոչ ուղապար վարտաբետություններ, երբեք, մեկ ակ ընդունեցիք, ամբողջ ձեր կյանքը պիտի գործարի, հավատացեք։ Հադրաման է, որ թշվախտաբար մարդիկ մարմնիցանկություններ ուզեն կատարել, այդ օր համար է, որ շատ նույնիսկ կրոնավորներ կան, որոնք երիտասարդներուն գսեն, որ նախքան ամուսնությունը սերային հարաբերություն ունենալը մեղ չէ։ Հստակ երբոր Սուրբ Գիրքը գսե, արդաքով ամուսնութենեն դուրս ամեն տեսակ սերային հարաբերություն, անպարոյություն, շնություն ու բորնություն է, ու շնացողներն ու բորնիկները միջիմը դերելու կյարկերություն։ Ադոր համար սիրելներ, ամեն մարդ բեզմե պետք աբաշխարե, ամեն կսալ մեր եդին եթենայինք, մեր անցյալի կյանքին, ամեն կսալ բղծություններ ունինք, ամեն կսալ այնպիսի բղծություններ ունինք, որ չենք ուզեր, որ մարդ իմանա, չենք ուզեր, որ մեր սիրելին գիտնա, բայց Աստված ողորմած է, ինչու մեզի արի տված է թարնալու, աբաշխարելու, և գիտեք ինչ կսի Աստված, խոստովանեցեք ձեր մեղքերը, և ես պիտիներեմ ու հավիտյան չհիշեմ։ Այս կան բարի Աստված ունիք, լավ որ ալ Աստված խոստովանված մեղքերը չի հիշել, այլապես Վերջին Դադաստանի ժամանակ սիրելիներ որքան խայտարակ միտելայինք, մեկս մյուսին դիմաց, որքան խայտարակ, վայ, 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 Ադամենը սկսյալ մինչև աշխարհի վերջին մարդը, քանի միլիարդ մարդ աշխարհի վրա իմ գործած մեղքերս պիտի լսեին, ձեր գործած մեղքերը պիտի լսեին, և այն ադեն ինչ մի լսեինք, լերներ մեր վրա ընկեք, մի ամչնակ խոստովանելու, ամծեք մեղ գործելու։ Սատանան մեզ եվ որ մենք պիտի խոստովանինք, կսե ամոթ է, մի խոստովանիր, բայց եվ որ մեղ պիտի գործենք, կկաչալեր է, Աստված կսե զավակս, խոստովանած ժամանակըդ մի ամչնակ, այլ մեղ գործած ժամանակըդ ամացիր։ Այս է կարևորը սիրելի եղբայրներ և քույրեր,
օրերը շատ չեն, կարճ են, գխնդրեմ, որ չուշացնեք ձեր ապաշխարությունը։ Ոչ թե վաղը, ոչ թե մեկ տարի հետ, ոչ թե եսեք դեր երիտասարդ եմ, այլ այսօր, այս պահում, որովհետև չեմ գիտեր, որ հաջորդ վարգանին ինչ մի լինի։ Ես չեմ գիտեր, որ հաջորդ վարգանին վերջին խոսքս մի լսեմ, թե ոչ ձեր աչքին դիմաց բինամ ու մեռնեմ։ Աստված թողնե, եւ որ իր կամքն է, ժողովուրդ, մահու գնաց հարց է այս մեր ապաշխարությունը, դարձը, մահու գնաց, լրջության արեք, ամեն ինչի լրջության արեք, ամեն ինչը, բայց մեր հավիտենական բրկությունը լրջության չեն արեք։ Անցնի սիրեներ վերջին համնալը սեմ, դացեք որքան կացն է դեր Իսուս, այս նույն համար այո, որքան կացն է դեր Իսուս, իրեն համադացով դեմ համար ինչ կսել, ձեզի կսել, որ ուրիշներ պիտի չդնեն ձեր վրա, ուրիշ բան պիտի չի մահանչեմ ձեզ մեր Իսուս կսել, թեև Իսուս ուրիշը սերիկներ ան ուներ թիադիրի եկեղեցին, բայց կսել ուրիշներ պիտի չդնեն ձեր վրա, այլ ինչ կսել, կսել, որ սակայն ինչ որ ունիք հաստատում պահեցեք, մինչև որ կես կամ, եղբայրները եւ քույրեր վերջին դողենը սկսեն, Հիսուս սկսեց մինչև որ ես կամ, Հիսուս դարձյալ պիտի գա, ինչ է սա Հովանու Ավետարանի 14-րդ գլխու 18-րդ համարի մեջ, ձեզ որ չեմ ցկեր, դարձյալ պիտի գամ ձեզի, ինչ է սա 14-րդ գլխու 3-րդ համարի մեջ Հիսուս, ահա գերտան երկինք ձեզի համար դեղ պատրաստելու եւ երբ երտան դարձյալ պիտի գամ ու ձեզ իմ կողմս պիտի արդեմ, ադերը մեզ սիրներ, որ պիտի չծկի այս երկրի վրա, հավիտենական կյանք պիտի առաջնորդե, եւ դերը վերադառնալով գիտեք ինչ մի վերջ պիտին է, անարդարության, բղծության, այլևս արևում ես պիտի փայլինք երկնքի մեջ, այս է մեր ուրախությունը, եւ տեսեք դերը հավելյալ բան չի պահանջեց Թիատիրի եկեղեցին, դերը այսօր մեզ մեր շատ բաներ չի պահանջել սիրներ, չսեր, այս պիտնես, այս պիտնես, այս պիտնես, դերը գսեր, հաստատուն մնա հավատքի մեջ, հավատքի մեջ ամուր մնա, եղբայր երկույր ամուր մնա հավատքի մեջ, մի շեղիր հավատքետ, մի շեղիր, եվ դերը այսօր ալ մեզ մեզ սիրելներ նույն պանը կբաղջ է, մակուր բայել մեր հավատքը, հաստատ մնալ մեր տաբանության մեջ, մեր ջելով ընդունին աղանդավորներում խոլոր առաջարգած զացուկ խորուրդերը։ Եթե նույնիսկ թրամի համար հավատքը կուրանաս, մեծ ուրացող մնես։ Բողոսարակյալ դեսեք սիրեներ ինչ կսե իր Դիմոթիոս աշակերտին, մեկ երկու համարներ կարտամ, երկրորդ Դիմոթիոս առաջին գլուխ 13-14 համարներ, առակյալը կսե, դու ինքեզի օրինակ ունեցիր այն ողջ միտք ուսուցումները, որ ինձ մեր լսեցիր, այն հավատքով եւ սիրով, որ մենք Քրիստոս Հիսուսի միացածներս ունենք, քեզի վստահված Փարի ավանդը պահե Սուրբ Օգին օգնությամբ, որ մեր մեջ կբնակի, կամ առաջին Դիմոթիոս 6-րդ գլուխ 13-14 համար, առաքյալը գսե, կպատվիրեմ քեզի Աստուծո առջև, որ բոլորին կյանք ու դա, եւ Հիսուս Քրիստոսի առջև, որ Բոնդացի Միղադոսի դիմաց իր հավատքի վկայությունը տվավ գեղեցիկ տավարությամբ, որ այս պատվիրանները պահես ըստ խշությամբ եւ հավատարմ օրեն, մինչեւ որ մեր Տերը Հիսուս Քրիստոս երկրորդ անգամ հայտնվի։ Եվ վերջապես առաջին Դիմոթիոս 6-րդ գլուխ 20-21 համարներ մեջ առաքյալը գսե, ով Դիմոթիոս, պահե քեզի վստահված ավանդը, հերու մնալով շինձու եւ դատարկ տեսություներեն եւ գեղց գիտության անունով կատարված հանաբեջերեն, շատերը այդ տեսությունները յուրացնելով հավատքեն շեղեցան, Աստուծո շնորհքը ու հետը տվա, ամեն։ Հաջորդ երկու համարները սիրելներ, ով որ հաղթանակե եւ շարունակե կատարել ինչ որ ես կուզեմ, անոր իշխանություն պիտի տամ ասկերու վրա, այնպես ինչպես որ ես ալ իմ իշխանությունը ստացա իմ հոր մեզ, անիկա պիտի հովվե երկաթե մականով եւ սանով պիտի պշրե գավե ամաններու մեզ, ամաններու մեզ։ Սիրելներ, երկու խոստում այստեղ, այս եւ հաջորդ համարի մեջ երկու խոստումներ ունի Հիսուս։ Հիմա առաջին խոստումը ինչ խոստում է,
Քրիստոս կխոստանա ասկերուն վրա իշխանություն տալ հաղթանակողին։ Հիմա հարցումս հետևյալ է. Ո՞վ է հաղթանակողը։ Ո՞վ է հաղթանակողը։ Չէ, տեսեք ինչից Հիսուս է սողը։ Ո՞վ որ հաղթանակ է։ Ո՞վ է հաղթանակողը։ Շարունակություն նայեցեք։ Ես շարունակեմ կատարել ինչ որ ես կուզեմ։ Այսինքն հաղթանակողը այն է, որ Հիսուսի կամքը կկատարի։ Նաև ինչ որ ես կուզեմ փառացի հունարեն բնակի մեջ կնշանակե, մինչև վերջ ով որ իմ գործերս կկատարի։ Այլ խոսքով, ով որ Հիսուսի խոսքերը, այլ խոսքով կամքը եւ գործերը կկատարի, մինչև վերջ անիկա հաղթանակող պիտի լինի։ Եմ մենք սիրելեր ոչված ենք ամենքս ալ հաղթանակողը լալու, որտեղ Հիսուսը ասավ, ես հաղթեցի աշխարհին։ Մենք հաղթանակած Հիսուսի հաղթանակած զավակներն ենք, հաղթող զավակներն ենք։ Եվ հիշեցեք սիրելեր, որ Եզաբելի հետևորդները իր գործերը կկատարեին։ Հիսուս այստեղ գսե, ով որ իմ գործերս կատարի, ով որ իմ կամքս, ով որ իմ ուզածս կատարի, հաղթանակող պիտի լինի։ Աղանդավորները միշտ ասեն, ով որ մեր կամքը կատարի, ով որ մեր վարդապետության հետևի, անիկա պիտի բրկվի, սուտ։ Ընդհակառակը այդպիսի պիտի գործվի։ Միայն Հիսուսի կամքը կատարողները պիտի բրկվի։ Միայն Հիսուսի գործերը կատարողները հաղթանակած պիտի լինի։ Եվ սիրելներ, եւ որ մեկը հաղթանակեր, Հիսուս ինչ կխոստանա, ասկերուն վրա իշխել կխոստանա։ Այս խոսքը հետաքրքրական է, որ առնված է երկրորդ սաղմոսեն։ Երկրորդ սաղմոսը սիրելիներ, մանավանդ 8 եւ 9 համարները, այս ամբողջ սաղմոսը ասեմ նախ մեսիական սաղմոս է, այդ 8 եւ 9 համարներում մեջ Աստված Մեսիային, այսին Հիսուսին, հետ կխոսի եւ գսե. Խնդրե ինձ մե եւ ասկերը քեզի պիտի դամ իբրև ժառանգություն, ամբողջ աշխարհը քեզի պիտի դամ իբրև ստացված։ Զանոնք երկաթե հավասարով, երկաթե մագանով պիտի հոպես, գավե անոթի պես պիտի փշրես սա։ Հիմա բացատրեմ ձեզ սիրելիներ։ Ինչ կնշանակե երկաթե հավասար։ Երկաթե հավասարը Սուրբ Գիրքի մեջ կամ երկաթե մագանը Սուրբ Գիրքի մեջ խորհրդանիշ է ահավոր դատաստանի։ Օրինակ հինգ դագարանի մեջ, թե Եսայի մարգարեին, թե Երեմիա մարգարեին մեջ, Եսայի 30 եւ Երեմիա 19, Աստված հրյա ժողովրդին հետ խոսելով գսե, որ թուք ով ապստամ հրյաներ, քանի որ իմ ուղտս չբահեցիք, ցեզի գսե անոտներու գավե անոտներու պես, բրուտի ամաններու պես պիտի պշտեմ, պիտի գոտրեմ, այնքան որ նույնիսկ գսե, ցեզ մեր բսիկ բամը պիտի չմնա, որ մարդիկ լեցնեն ամանով եւ ջուր բարբեն, այդքան պիտի պշտեմ ցեզ։ Աստուծո խիստ դատաստանն է։ Հիմա սիրելներ, Հիսուս Քրիստոսի համար ըստված այս խոսքը, որ անոր Հիսուսի չավադար, անոր ճշմարիտ Աստուծո չավադար, դատաստանի ժամանակ Հիսուս երկաթե մագանով պիտի գա։ Նայեցեք, առաջին անգամ Հիսուս ինչպես եկա, որպես մանուկ, մսուրի մեջ, խոնար մսուրի մեջ ծնավ։ Երկրորդ անգամ սիրելներ, Հիսուս որպես մանուկ պիտի չկա, այլ որպես ինչ պիտի գա, թատավոր, իր երկաթե հավասարով, թատելու համար աշխարհը, եւ պիտի փշրե գավե անոտները, այսինքն անոնք, որոնք ապստամբ են ու չար են ու չեն ապաշխարած, դերը պիտի փշրե զանոն։ Այսինքն Աստուծո արդարությունն է, հիմա Աստված գամբեր է, հիմա Աստված ամենուն թարցի ու ապաշխարության առիթ ուտա, բայց իր վերադարձին դերը պիտի փշրե։ Բայց եկեք նայեցեք շատ կարևոր խոսքը։ Հիմա այս խոսքը որու համար գսե Հիսուս։ Որու համար գսե։ Մեսիա համար, հաղթողներուն համար։ Ինչ գսե Հիսուս։ Հաղթողին համար Հիսուս գսե, անիկա պիտի հոպե երկաթե մագանով եւ զառով պիտի մշտե գավե ամաններուն պես։ Այսինքն Հիսուս մեզի իրեն իշխանագից կդարձնե, ինչպես որ ինք իշխանություն ունի երկաթե հավասարով հովելու
եւ փշրելու ապստամբները այնպես արսներ դերը մեզի իշխանություն կուտա փշրելու աղանդավորները եւ Հիսուսի հետ հադելու ասկա մեծ պատիվ է սիրելի եղբայրներ եւ քույրեր գիշեր որ մե Հիսուս իր աշակերտներուն ինչ ասա ասա որ երբ որ ես վերադառնամ մարդու որդին վերադառնա ծեզի բինը ստեցնեմ 12 աթորներու վրա հադելու համար İsrail'in ժողովրդի 12 ցեղերը Կարդացեք Մատթեոս 19-րդ գլուխ 28-րդ համար Եվ կամ սիրելիներ շատ կարևոր բան մգսե Պողոսարակյալ գրեցեք ձեր մոտ առաջին Կորինթացիս 6-րդ գլուխ 2-րդ եւ 3-րդ համարներ Պողոսարակյալ գսե հավատացյալներուն Չեք գիտեր որ մենք Աստուծո ժողովուրդն է որ պիտի տադե աշխարը Չեք գիտեր թե հրեշտակներն իսկ մենք պիտի տադենք Չար հրեշտակները մենք պիտի տադենք հավատացյալները ինչու որտեղ սիրելներ Քրիստոս մեզի իրեն իշխանագից կնե մենք պիտի տեսնենք հայկություն Հովանու 3-րդ գլխու 21-րդ համարի մեջ Հիսուս պիտի ասե հաղթողներուն ով որ հաղթանակե անոր իրավունք պիտի տամ նստելու ինձի հետ իմ քահիս վրա Հիսուս ոչ միայն մեզի իշխանագից կնե, այլ քահագից կնե։ Այսինքն մենք Հիսուսին քահի վրա պիտի նստենք։ Որ քահի վրա։ Հադաստանի քահի վրա։ Այնպես ինչպես որ ես հաղթեցի եւ բացվեցա հորս հետ իր քահի վրա։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, քրիստոնյաներուն բադիվը մեծ է։ Չափազանց մեծ։ Մենք սիրելիներ ոչ թե այսպես վախով թողով մի գնենք երկինքի մեջ, մենք մի գնենք մեր պապային տունը։ Դան մեջ աթոր մը գնա, նիկա պապային աթորն է։ Ով գրնար այդ պապային աթորի վրա նստի։ Միան մեկ օգի, դունի բեբեկը, բսիկը, ելեր պապային աթորի վրա, ով գրնար խոսի, պապան անգամ չեն խոսել, հնդակրայք պապան ուրախանար, որ իր զավակ իր աթորի վրա նստաց է։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, հիմա մեր պապան երկինքն է։ Եվ որ մեզ երկովը կանչի իր աթոռի վրա պիտի նստեցնե մեզ։ Այսինքն քահագից պիտի նե մեզի, իշխանագից պիտի նե մեզի։ Ադրամար մենք ժառանգագից ենք Քրիստոսի։ Նույն ժառանգը պիտի ունենանք։ Ինչ որ Հիսուսի պատկանի մեզի պիտի պատկանի։ Այլևս իրանում չսենք, տուն Mercedes oto kakışes ha? Tüm BM kakışes, kam çem gelen hiç kakışes. Hon yergin kim et silenler ammekes havasar nüyün jaran kabı durunan. Yem ayn jaran ki hiç var İsa'sı kabat kan. Hon aynavs nahans bidi çalla. Hon nahans bidi çalla. Gidek çayet bat mutuna vur. Tratsima, şat nahans ode. Orma batışka mı gankratsa gidesine vur ir harevana. Nor ignaşarjo, nor Mercedes o buka yem kışare. Գծավի գործը գծեցի գսե գործես իմ դերդերը շեի պապեր հիմա նոր դերդ մնալով են ծավրած այդպիսի մարդիկ կան սիրելներ որ ուրիշի հաջողություն իրենց դերդ կպատճառի երկնքի մեջ ադան բան չկա երկնքի մեջ աստված մեզի հավասար պիտի դա որպես ժառանգ ժառանգակից պիտի դարձնե Քրիստոսի այն օրը լիլիայի մեջ գրած էր որ Հոգրության համար լինյան քրացեր որ միան այս հոգրությանը չեմ նախանցի մնացյալ բաներուտ կնախանցի Ինչ որ է Լավ այս համարի բացառությունը ավարտելի արածրել եմ միան մեկ բան ուզեմ ասել որ աղանդավորները կգործածեն Տեսեք Հիսուս ինչ ասաց Գսե որ իշխանություն մի դա ինչպես որ ես այդ իշխանությունը ստացա իմ օրմես աղանդավորները գսեն հա հա Տեսեք Հիսուս իշխանությունը ստացած էր, ասկի առաջ իշխանություն չունե, հետևաբար Հիսուս աստված չէ, Հիսուս հավասար չէ, սիրելին է, դժբախտը բար աղանդավորները միշտ ուզեն շրջակից են դուրս անել, չէ, իր շրջակից են, իր կոնտեքստեն, Հիսուս այստեղ կխոսի որպես ինչ, այստեղ կխոսի, այստեղ ոչ թե կխոսի իր աստվածության մասին, որտեղ Հիսուս, մենք կգարտանք Ֆիլիպեցիներուն համարի 2-րդ գլխի մեջ, որ Հիսուս Նախար քո ժամանակներեն իր աստվածային փառքը երկինքի մեջ ցկեց եւ խոնարեցավ մեզի մեջ դարձավ մեզի մեջ մարտացավ հետեւաբար երբ որ Հիսուս այստեղ գսե իշխանություն ստացա ոչ թե խոսի որպես աստուծո որդի այլ խոսի որպես մարդու որդի
Այսինքն այն ինչ որ Հիսուս ուներ ըսկիզբեն որպես Աստված ունի, բայց նաև որպես գադարյալ մարդ իշխանություն ստացավ, որտեղ գադարյալ մարդոց նաև իշխանություն մի դա։ Ըստագե ապրիկ։ Երկրորդ խոստումը, հաջորդ համար, 28-րդ համար։ Ինչ կսե Հիսուս, անոր պիտի դամ արաբոթյան աստղը։ Ուրեմն ոչ միայն հաղթողին Հիսուս իշխանություն պիտի դա ժողովուրդներու վրա իշխելու, թադելու, իրերը թադելու, այլ նաև հաղթողին Հիսուս պիտի դա արաբոթյան աստղը։ Ինչ է արաբոթյան աստղը, ինչպես պետք է հասկանա։ Զանազան բացատրություններ կան սրելներ եկեղեցու հայրերու և Սուրբ մեգրապաներու կողմէ։ Ես գլխավոր երեք բացատրություններ ձեզ միտամ, շեշտը առավելապարտնելով երրորդին վրա։ Առաջին, արաբոթյան աստղը սիրելներ խորհրդանիշ է Սուրբ Գիրքի մեջ հարության։ Օրինակ կգարտան Դանիելի մարգարեի 12-րդ գլխու մեջ, թե ինչպես Դանիել մարգարեն տեսավ Միքայել հրեշտակապետը, որ պայքար մղեց, և սիրելիներ, և որ փողը աստարարվեցավ, փողը հնչեց, մերելներ հարություն արի։ Գգարտան 12-րդ գլխու 2-րդ համարը Դանիել մարգարեության, գսե, երկրի հողի մեջ գնացողներուն շատերը պիտի արտնան, ոմանք հավիտենական կյանքի համար, ոմանք առ հավիտենական տանչանքի, անարկանքի համար։ Եվ 3-րդ համարի մեջ շատ կարևոր է, այնտեղ գսե, որ բոլոր անոնք, որոնք իմաստություն ունին, և բոլոր անոնք, որոնք արտարության ապրած են և ուրիշները առաջնորդած են արտարության ճանապարհները, անոնք կսե, աստղերու մեզ պիտի փայլին հավիտյանս հավիտենիս, աստղերու մեզ պիտի փայլին։ Այսինքն, հարության ժամանակ սիրելներ, երբ որ մենք մեր մերելութենեն աչքերի սպանան, մենք աստղերու մեզ պիտի փայլին։ Ուրեմն Հիսուս այստեղ գսե, երբ որ գսե, մյուս համարը հաճիս, Էդգար, մյուս համարը, երբ որ գսե Հիսուս, որ անոր պիտի դամ արաբոթյան աստղը, այսինքն նշանակե անոր պիտի դամ հավիտենական հարությունը, հաղթողը հավիտենական կյանք պիտի ստանա։ Երկրորդ իմաստը շատ կարևոր իմաստն է։ Գիտեք, որ մենք կգարտանք Եսայի մարգարեի 14-րդ գլխու մեջ, թե ինչպես սիրելիներ, 12-րդ համարը մանավա, թե ինչպես 7 հրեշտակապետները մեկն էր, ով Արուսյակ հրեշտակապետը։ Արուսյակ ինչ կնշանակե, Արուսյակ կնշանակե արաբոթյան աստղ, արեկան։ Եվ այս Արուսյակը Աստուծո թեմն փոստացավ, հպարտացավ, և Աստված Զիգտրախտին դուրս դնեց, և փոսնցուց իր անունը և իր լույսը։ Ինչ կոչվեցավ Արուսյակը, Սատանան, լույսը գործընծուց և ինչ եղավ, խավար, ադրամար Սատանան միշտ ներկանա ինչ գույնով, սև, շատ բանի։ Հիմա երբ որ Հիսուս սկսե, եթե այսպես հասկնանք, որ արաբոթյան աստղը մի դիտամ, ասել գուզե Հիսուս, ասել գուզե, որ անոր հաղթանակե վերջին թշնամին Սատանան իր ոտքերուն դակ, ոտնադակ մի դիտեն։ Դերը մեզի իր հաղթողներուս պիտի դա սիրելներ Սատանան, որ մենք մեր ոտքին տակը առնենք։ Ինչպես անցյալի, երբ որ զորավարները կհաղթեին թշնամիին, գբերեին ժողովուրդներու թիմաց և իրենց ոտքը թշնամիի գլխու վրա գտնեին։ Կնշանակեր, որ այլևս ոտքիս տակ է։ Եվ չմոռնակ, սիրելի եղբայրներ և քույրեր, որ դերը մեզի ինչ իշխանություն տվավ, դերը մեզի իշխանություն տվավ գող կրդելու օձերը և կարիչները։ Հրոմայեցներու նամակի 16-րդ գլխու 20-րդ համարի մեջ, տեսեք սիրելներ ինչ գսվի, գսվի և խաղաղություն, խաղաղության բարգևիչը Աստված, շուտով ձեր ոտքերուն դակ պիտի խորտակե Սատանան, ձեր ոտքերուն դակ պիտի խորտակե Սատանան։ Հիմա Սատանան իր ոճը կխաղցնե չէ, աշխարհի ղեկավարներու մեջ են զանազան նեղություններ կստեղծե։ Օր պիտի գա, որ մենք Հիսուսի սուրբ անունով և զորությամբ մեր ոտքին դակ պիտի խորտակենք չար Սատանան։ Եվ մենք սիրելիներ, հավատացյալներս, պիտի այդ բոլորը ապրինք։
Շատ բարի, հիմա երրորդ բացատրությունը եւ կգարձեմ որ ավելի ճիշտ լա այս երրորդ բացատրության վրա գետ ուննալ։ Սատանան շատ աղտոտ է։ Ինչ որ Հիսուսի համար դիտոս կդրվի, ինքը կկործացե։ Օրինակ Հիսուսը ինքը կգոչվի արյուծ, Սատանան ալ ինքզին ինչ կգոչե՝ արյուծ։ Կամ հիշեցեք, Մոսարակյանըս է Սատանան երբեմն ինչով կներկայանա՝ լուսավոր հրեշտակ, խաբելու համար մարդիկ։ Հիմա սիրելներ, Հիսուս ինքն է առավոտյան աստղը, ինքն է լույսը, եւ հետաքրքրական է որ հայտնությունով ալ 22-րդ գլխու 16-րդ համարի մեջ դեր Հիսուս Քրիստոս ինքզին կգոչե առավոտյան պայծառ աստղը, եւ այս գլխու մեջ մենք տեսած էինք ներոցուն առաջին գլխում մեջ հայտությունով առու 16-րդ գլուխ, որ Հիսուսի դեմքը գեսորվան արևու նման վճարակայթե։ Մենք կգարտանք դարձյալ Տվոց կրկի 24-րդ գլխու 17-րդ համարի մեջ, որ Հիսուսի ինք Հակոբեն ծագող աստղն է, լուսավոր աստղն է։ Կամ Մաղաթիայի 4-րդ գլխու 2-րդ համարի մեջ Հիսուս կգոչվի արդարության արեկակը։ Կամ դարձյալ 2-րդ Պետրոսի առաջին նամակի 19-րդ գլխու մեջ Հիսուս կգոչվի առավոտյան աստղը եւ բացվող արշալույսը։ Այլ խոսքով սիրելներ, երբ որ Հիսուս սկսե անոր պիտի դա առավոտյան աստղը, Հիսուս մեզի երկնքի մեջ նվեր պիտի դա, եւ գիտեք ինչ այդ նվերը, ինքզինք պիտի դա, մեծագույն նվերը։ Դերս սիրելներ, որ իր կյանքը նվիրեց մեզի խաչի վրա, երկնքի մեջ ինքզինք պիտի դա, որպես առավոտյան աստ, եւ մենք սիրելներ այդ լույսի մեջ պիտի ապրինք։ Հիսուս ինչ ասավ Հովանու ավետարանի 8-րդ գլխու 12-րդ համարի մեջ, որ ես եմ աշխարհի լույսը, եւ ասավ, ով որ իմ մեջ ես կգալի, խավարի մեջ եմ պիտի չգալի, այլ պիտի ունենա այն լույսը, որ կյանքին կառաջնորդի։ Հովանու ավետարանի առաջին գլխու 9-րդ համարի մեջ ինչ կսվի, որ Քրիստոս Փանը ինքն է ճշմարիտ լույսը, որ աշխարհ եկավ մարդկությունը լուսավորելու համար։ Այլ խոսքով, սիրելի եղբայրներ եւ քույրեր, ինչ երանություն պիտի լա, որ երբ մենք այս կյանքի մեջ գաբրին Քրիստոսի լույսով, երբ որ մահը գուկա ու մեր աչքերը կփակե, մեր դիմաց ինչը պիտի բացվի, լույսը։ Շատ մարդիկ, որոնք մահակունի անցած են, երբ որ աչքերին փակած են, լույս տեսած են, այդ լույսը Քրիստոսն է սկսել, այդ լույսը Քրիստոսն է։ Անոր համար մահը այլևս մեր վրա իշխանություն չունի։ Ուրեմն թաղման էինք, գինը գբորար մարդուն, հիմա անունը չեմ հիշել, բայց ենթադրեմ անունը Վահե, տուններ դեղեր են, շատ գվախնայիր, հիմա ինչպես պիտի մնաս այդ մթության մեջ, հիմա լաս, խնդաս։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, եթե դուքալ կլոսֆոբիա ունիք, ուզեք չուրջական տեղը պիտի չտեք, բայց մի վախնանք, երբ որ մենք հավատացյալ ենք եւ մեր այս աչքերը կպակենք, մեր մարմինը հողինդակ ինչ ապալ թող տաղեն, ինչ ապալ նեղ դեղ թող տաղեն սիրելներ, մեր հոգին միտպանանք լույսի մեջ, Աստուծո ներկայությամբ։ Ադոր համար է, որ ինչ կսենք, Աստված հոգին լուսավոր է։ Չենք ասել Աստված հոգին խավարեցն է, բայց եթե մարդ ինքզին խավարեցուցած է, դժբախտաբար մի չի լուսավորում։ Լավ, ավարտելով վերջին համարը, Հիսուս սկսե, ամբոր ականջ ունի, թող լսե թե հոգին ինչ կսե եկեղեցիներում։ Օ, մեկի դեղ երկու ականջ ունի։ Աստված մեզ երկու ականջ տվավ։ Եվ ամեն անգամ կսիրեմ ասել սիրելիներ, երևակայեցեք, որ Աստված երկու լեզու դար, մեկ ականջ դար մեզի։ Լեզուները իրարու հետ կգրվեին, որով ավելի պիտի խոսի։ Երբեմն մարդիկ կան այնքան շատ խոսող են, եթե դիմացնին ուրիշ մեկը խոսող են նաև, Պերանիգը բաբանցի վերջավորության տեսած եմ ես այդպիսի մարդիկ, ասած եմ, որ ես այս մարդը չի սիրեցի, ես եմ ինչու, սե ինձ մեր ավելի խոսի։ Երևակայեցեք, որ մարդ երկու լեզու ունենա, սիրելներ երկու կնալ խոսին։ Աստված անդորամար մեկ լեզու դված է,
երկու ականջ, որ լսենք։ Բայց սիրելի եղբայրներ եւ քույրեր, վստահաբար Հիսուսի այստեղ խոսքը այս մեր նույնական ականջներում մասին չէ։ Որտեղ շատ մարդիկ երկու հատ նույնական ականջ ունին, ֆիզիկական ականջ ունին, մարմնավոր ականջ, բայց դժվարտաբար հոգի ականջ ունին։ Հոգի լսողությունը փակել։ Եվ այսքան Աստծո խոսքը խոսվի եւ տակավին մարդոց ականջները փակել։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, աղոթենք, որ Աստված Աստծո հոգին փանա մեր ականջները, մեր հոգի ականջները, որ լսենք ու հասկանանք Աստծո խոսքը։ Եվ տեսեք ինչ կսե Հիսուս։ Ամոր ականջ լսի հոգին ինչ կսե՝ եկեղեցիներուն։ Ոչ թե միայն թիատրի եկեղեցին, այլ բոլոր եկեղեցիներուն։ Եվ եկեղեցի ինչ կնշանակե՝ հավատացյալներու խումբ։ Հետևաբար այս խոսքը նաև ուղղված է որոնց՝ ինձի, քեզի, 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 ամենուս, բոլորիս ուղված է, որ եթե մենք չմերժենք աղանդավորությունը, չմերժենք սուտ վարդապետությունը և շեղինք մեր ճշմարիտ հավատքեր, մի՛ կորսվին, իսկ եթե մնանք հավատարին, իշխանություն մի՛ ունենանք, ջզմելու սատանան մեր ոտքին տակ, և առավոտյան աստղը մի՛ ստանանք, Քրիստոսը մեր կյանքի մեջ։ Ահավասիք սիրելներ, այս նամակի եզրակացությունը, որ Տերը կուզե, որ մենք իրեն հետևենք։ Մարդ չի կարող երկու դերերում ծառայել, կամ Քրիստոսի կծառայես, կամ սատանայի, աշխարհին, չես կարող և Քրիստոսի և աշխարհին ծառայել։ Հանդրաբար եղբայրներ և քույրեր, եկեք ընդրություն կատարենք։ Երկու ճամպա կա դիմացնիս, բայց մեկ ընդրություն։ Չես կրնար, եմ որ երկու ճամպա լսես, որ մարմին կեսին, այստեղ են գնա, տունալ այստեղ են գնա։ Մեկ ճամպա պիտի արդես, մեկ ընդրությունիս։ Մենք ընդրենք Աստուծո ճամպան, մենք ընդրենք Քրիստոսի կամքը, մենք ընդրենք Քրիստոսի գործերը, որպեսզի հասնին հավիտենական կյանքին, իշխանագիծը լան իրեն, ժառանգագիծը լան, կահագիծը լան, և վայելենք անանց ուրախությունը լույս երկնքի մեջ, ամեն։ Եղբայրներ և քույրեր, մի՛ ուզեմ, որ խոնարհենք և աղոթ բարձրացնենք, աղոթ խնդրանք Աստուծմէ, և մեր ազգին համար ալ սեր միություն խնդրենք։ Անուրբով, Գևորգով, Եհովուին Սրբով, ամեն։ Հարկ ու դամ քեզի Տեր, այսօրվա համար որ մարգերեցին, որ մենք հայերս, հարգենք կյանքիս նշվալությունները, հաջողենք գործերս ու ծրագիրներս, վաղեց իսկ չարել, հսկե վրաս, զորացուր կյանքս և արեցու համատքս, հուշնորկը թող ամբարաս սրայի վրայիս, և զիս առաջորդե դեպի լավ ու բարի, ամեն։
որ եւորտվո եւ օգնույն սրբո ամեն Ամենեսյանը, ամեն, աստծո օրհնության ծերունների երկ։